Ուրեմն բարև բոլորին, ես Ալինան եմ։ Վերջապես դուրս եկավ իմ վիդեոն, ես երկար ժամանակ կորած էի։ Պատճառը դուք շատերդ արդեն գիտեք, իսկ ովքեր դեռ չգիտեն, ապա ասեմ, որ դա եղել էր իմ եղբոր պատճառով, երբ ես կորցրեցի ամեն ինչ, բայց ինչպես տեսնում եք, որոշ բաներ կարողացել եմ պահպանել ու քանի որ ես առայժմ վիդեո նկարելու համար ինձ մոտ միր, այսինքն աշխարհ չունեմ, որոշեցի վիդեո նկարեմ, որ գոնե ասեմ ինչու եմ կորել ու երբ կհայտնվեմ։ Նախ սկսեմ նրանից, սիրելի հետևորդներ, որ ես անպայման վերադառնալու եմ, ես իմ ալիքը երբեք չեմ լքելու։ Ուղղակի ուզում եի ձեզ ասել, որ այս վիդեոյի տակ գրեք ինչ-որ վիդեոյի մտքեր, եթե նույնիսկ չեք կարողանում ինչ-որ բան մտածել, պարզապես համբերեք մի փոքր և շատ շուտով ես կնկարեմ արդեն նոր վիդեոներ նոր աշխարհներում։ Դե ինչ, այսօր պարզապես ուզում եի ասել այսքանը, ի դեպ սա այն միրերից մեկն է, որը մենք խաղում էինք իմ եղբոր հետ շատ շուտ, տարիներ առաջ։ Սա, եթե ճիշտ եմ հիշում, հենց իր սարքած տունն էր, մուտքը չեմ կարողանում ճիշտ ասած գտնել, ինչ որ սենց մի բան։ Եկեք մի հատ տեսնենք տան մեջ ինչ կա, որովհետև ես ընդհանրապես այս միր չեմ մտել, արդեն երևի շատ տարիներ է, փոքրիկ, շատ уютный, սենց ասած, домик է, տնակ է, այստեղ կա бочка, лист, верстак, печка, այստեղ տակ ինչ-որ բան կա։ Ой, չէ։ Ինձ թվաց անկողնու տակ էլ ինչ-որ բան կար, բայց ой։ Այստեղ ինչ են տարբեր։ Էս կարող է game mode 0-ով ենք սարքել այս ամեն ինչը, բայց դժվար, եթե սա плоский միր է, ապա դժվար։ Օ, ես չէի նկատել, որ այստեղ այսքան կենդանիներ կան։ Իրոք չէի տեսել, սա ուրեմն հաստատ եղբայրս է սարքել։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, իսկ իմ այսօրվա վիդեոն այսքանն էր։ Ինձ թվում է ձեզ այն դուր եկավ, ի դեպ շատ սիրուն է վերևից նայվում, ասեք, որ իրոք այդպես է։ Այսօր այսքանը, շատ շուտով սպասեք իմ հերթական նոր վիդեոներին և ավելի հետաքրքիր վիդեոներին, որոնք շատ շուտով դուրս, ահա, և հենց իմ տունը, ոնց որ թե սա ես եմ սարքել։ Եկեք մի հատ սա էլ նայենք։ Դե ինչ, այսօր այսքանը, սա հավանական է զուգարան բաղնիքն է, լոգասենյակը կներեք, սա ինչ որ լիճ է, ու չեմ ինչու է նա այսպես։ Եկեք մի հատ մտնենք տուն, տեսնենք ինչ կա տան մեջ։ Օ, ինձ դուր եկավ այս սկիզբը, իրոք գեղեցիկ է, որ մտնում ես տուն ու դեռ տունը չի։ Всё, այսօր այսքանը, սիրելի հետևորդներ, սպասեք նոր վիդեոներին, որ ավելի հետաքրքիր կլինեն։ Պակա-պակա բոլորին։